Հայրենիքը ծանր փորձության մեջ էր եւ սահմանամերձ տարածքները պաշտպանող կամավորական ջոկատների հետ միլիցիայի աշխատակիցներն առաջինն ընդունեցին թշնամու հարվածները։ Իսկ 1990-ի օգոստոսի 28-ին կազմավորված միլիցիայի հատուկ նշանակության ջոկատը մարտական գործողություններին մասնակցեց ռազմաճակատի ամենավտանգավոր հատվածներում։ Միլիցիայի ավագ լեյտենանտ Աշոտ Խուրշուդյանը ջոկատին առաջին անդամագրվողներից էր։ Գորիս, Շուրնուխ, Կապան, Տավուշի մարզի Չորաթան, Չինար, Մովսես գյուղեր։ Աշոտ Խուրշուդյանի անցած հերոսական ուղին է։ Աշոտ Խուրշուդյանն ավարտել էր Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտը, ինժեներ ծրագրավորող էր։ Մինչ պատերազմն աշխատում էր մասնագիտությամբ, բայց պատերազմը խառնեց հաշիվները։ Հայրենիքը զինվորի կարիք ուներ, եւ Աշոտ Խուրշուդյանը զինվորագրվեց միլիցիայի հատուկ նշանակության ջոկատին, 4-րդ գումարտակի հրամանատարի տեղակալն էր։ Խիզախ, բանիմաց հայրենասեր հայորդին ամենածանր մարտերի մասնակից եղավ։ Միլիցիայի ավագ լեյտենանտ Աշոտ Խուրշուդյանը զոհվեց ականի պայթյունից 1994 թվականի փետրվարի 10-ին։ Օգոստոսի 5-ին Աշոտ Խուրշուդյանը կդառնար 63 տարեկան։ Այդ օրը ոստիկանության զորքերի 10-33 զորամասում նրա հիշատակին նվիրված արարողություն էր։ Հուշապատից նայող երիտասարդներից շատերն այնտեղ են հանգչում։ Նրանք օրենքի զինվոր էին, իսկ երբ հարկ էր, նաև սահման պահող զինվոր դարձան։